Մենք ձայներ չենք փոշիացնում, բայց նույնիսկ եթե 0.5% փոշիացնենք, ոչինչ, թող փոշիանա, բայց Հայաստանում թող չփոշիանա քաղաքականությունը։ Ինչ որ մեկը պետք է ցնցի հանրությանը, եթե ոչ հունիսի 7-ին, ապա մոտ ապագայում ցեղասպանության հարցը ունենալով դուք լավ չեք ապրելու։ Փողոցից եմ չեղեք եկել։ Երբ խնդիր չեմ տեսնում, շատ հարազատ միջավայր է ինձ համար փողոցային պայքարը։ Նիկոլ Փաշինյանն էլ է հասկանում, որ իր մոտ ամեն ինչ չի որ լավ է, եւ իշխանությունը կորցնելու լուրջ վտանգներ կան։ Բարև ձեզ, դուք դիտում եք «Հարցեր կան» հաղորդումը։ Այսօր «Հարցեր կան» Լուսավոր Հայաստան կուսակցության պատգամավորի թեկնածու Կարպիս Փաշոյանին։ Ողջույն։ Ողջույն, Լիլիթ։ Շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Ես առավել ևս։ Հարցազրույցը սկսեմ մի փոքր երևի թե պրովոկացիոն հարցով, ապա կանցնենք ավելի գաղափարական հարցերի եւ զրույցի։ Դուք երբ հրապարակեցիք գրառում այն մասին, որ առաջադրվելու եք պատգամավորի թեկնածու, նշել եք, որ ժամանակավորապես եք թողնում լրագրողի ձեր գործունեությունը։ Ինչու ժամանակավորապես։ Որովհետեւ կանխատեսում եւ կանխազգում եք, որ որպես քաղաքական գործիչ, պատգամավոր չեք հաջողելու, վերադարձի պատուհան դուռ եք թողնում։ Դե միշտ դեպի լրագրություն ես այդ վերադարձի պատուհանը թողնում եմ, որտեւ արդեն մի անգամ եղել է, չէ, որ կարճատև պաշտոն զբաղեցրեցի, հետո նորից վերադարձա լրագրություն եւ միգուցե հիմա էլ այդպիսի մի զարգացում լինի, չգիտեմ, ես ապագան, հատկապես իմ ապագան աշխատում եմ չպլանավորել։ Չեք բացառում, որ կարող է եւ չհաջողեք։ Կարող է եւ չհաջողենք եւ առանձնապես դարդ չենք անի դրանից կամ դարդ չեմ անի։ Կյանքը ինքնաբավ է, տենց հիվանդագին մոլեռանդ ձգտում չունեմ հայտնվել ազգային ժողովում։ Ուղղակի հիմա հասկանալի է, որ կա խնդիր եւ աշխատում ենք այդ խնդիրը լուծել եւ այդ խնդրի անունն է Նիկոլ Փաշինյանի հեռացում։ Անկեղծ ասեմ, հանգամանքների բերումով ես այս կարգավիճակում հայտնվեցի որպես պատգամավորի թեկնածու։ Իմ աշխատանքին շատ դուր էր գալիս, լրագրություն, գիտություն, հանգիստ կյանք, բայց մեր գաղափարը կյանքի չկոչվեց, մենք չկարողացանք հասնել ընդդիմության միավորմանը եւ մեկ ընտրական ցուցակի ի հայտ գալուն, եւ դա էլ նպաստեց, որ ես քաղաքական հայտ ներկայացնեմ։ Եթե այդ միավորումը լիներ, օրինակ, ես չէի լինի ցուցակում։ Կարպիս, դուք նշում եք, որ քաղաքական հայի մշակութային միջավայրի կենտրոնում պետք է լինեն ցեղասպանության հիշողությունը, Արցախի հարցը, եկեղեցին, նախնիների դավանած արժեքները։ Սրանց բոլորի դեմ այս իշխանությունը տանում է հետևողական, համառ, ռեսուրսային, համակարգված պայքար։ Դուք ասում եք, որ ընտրություններում ձեր պայքարը նաև գաղափարական է եւ մոտիվացիան էլ մասնակցության այս գաղափարները առաջ մղելն է։ Կա գիտակցումը, որ իրականում պետք է տանել նույնքան համառ, ռեսուրսային, համակարգային պայքար հանուն այդ արժեքների։ Եթե ոչ, դա վերածվում է կարծեք պարտիզանական պայքարի, որը վատ չէ, բայց արդյունավետության տեսանկյունից իհարկե խնդրահարույց է։ Հիմա ձերը ո՞րն է, համակարգայինն է, որպես արդեն կուսակցություն, թե ընտրել եք պարտիզանականը, որովհետև շատ խոսվում է անցողիկ շեմը հաղթահարելու մասին եւ այլնի վարկանիշի մասին։ Հա, այդ ձայներ փոշիացնելու թեմայով շատ են մեզ հարցնում։ Նախ այդ արժեքները, որոնք որ դուք թվարկեցիք, ոչ թե պետք է լինեն, իրանք արդեն իսկ կան։ Եվ շատ Հռչակել եք իբրև ձեր, բայց հիմա մենք զգում ենք վտանգ, որ դրանք կարող է եւ էլ որպես առաջնահերթություն չլինեն։ Հիմա մենք ինքնահռչակվել ենք պաշտպանելու այդ արժեքները, շատ լավ գիտակցելով, որ մեր անկախ պետությունը, մեր ազգը որպես սոցիում խարսխված են այդ արժեքների վրա։ Եվ եթե այդ արժեքներից մեկը տատանվի կամ քայքայվի, կամ տեղից շեղվի, դա անշուշտ կբերի փլուզման։ Մենք այդ արժեքներն ենք փորձում պաշտպանել եւ մեր համար սա առաջին հերթին գաղափարական գործընթաց է։ Եվ դրա համար մենք հայտարարում ենք, որ սրանք սովորական ընտրություններ չեն եւ կշտամբում ենք այն գործընկերներին ընդդիմադիր, որոնք ուզում են սա ներկայացնել որպես 10,000 դրամ թոշակների եւ աշխատատեղերի մասին ընտրություն։ Մենք ասում ենք, որ այս ընտրությունները Հայաստանի ինքնիշխան պետություն լինել չլինելու մասին է, Հայաստանը որպես հայերի պետություն լինել չլինելու մասին է, եւ այստեղ մնացյալ հարցերը մղվում են եւ պետք է մղվեն երկրորդական պլան։ Մենք համակարգային քաղաքական պայքարի կողմնակից ենք, առանց անիրատեսական արկածախնդրությունների եւ անիրատեսական ակնկալիքների։ Եւ իհարկե մեր գաղափարը, եւս մեկ անգամ կրկնում եմ, կյանքի չկոչվեց ընդդիմության միավորման եւ միասնական ցուցակի, բայց մենք գործընկերների հետ կամուրջները չենք այրել եւ մեզնից հասանելիքը կտանք, որպեսզի Նիկոլ Փաշինյան անուն ազգանունով վարչապետ Հայաստանում չլինի։ Ասում եք, սովորական ընտրություն չէ։ Հետևաբար, քաղաքական գործիչները, այդ թվում դուք, ինչպիսի՞ պայքար պիտի մղեք, օրինակ, կենաց մահու, ինչպես որ անում է Նիկոլ Փաշինյանը, որովհետև իր համար սա, այո, գոյաբանական խնդիր է։ Ձեզ համար, ընդդիմադիր դիրքավորված գործիչներիդ համար, Հայաստանի գոյաբանական խնդիրն է, համենայն դեպս ձեր իսկ հռչակման։ Հետևաբար, ձեր պայքարը ինչպիսին պիտի լինի։ Համառ եւ անզիջում, առանց հիասթափվելու եւ առանց հոգնելու։ Քաղաքական պայքարի ամենամեծ հակառակորդը հոգնելն է, որտեւ դժվար է լինել ընդդիմադիր։ Իսկապես շատ դժվար է, դրա համար լիքը մարդիկ չեն ձգում եւ ուղղակի թողնում են։ Օրինակ, իշխանության մաս լինելը հեշտ է, որտեւ դու նստած ես ռեսուրսների վրա, ունես աշխատանք, վարձատրվում ես, իսկ մեր երկրում ամենակայուն բանը պետական վարձատրությունն է, պետական աշխատավարձերը եւ պարգևավճարները, հեշտ է դա։ Իսկ ընդդիմադիր քաղաքական ուժի անդամ լինելը շատ բարդ գործ է։ Եվ ես կարծում եմ, պետք է պայքարել մինչև վերջ, չհիասթափվել, հասկանալով, որ ինչքան էլ որ այս ընտրությունները վճռական նշանակություն ունենան, բայց ամեն ինչ չի սկսվում եւ ավարտվում այս ընտրություններով։ Պայքարը, եթե ընտրություններով չհաջողվի հաջողության հասնել, մենք պետք է պայքարը շարունակել մինչև այն պահը, որ հաղթանակը արձանագրվի, բայց մեզ պետք չի զուտ մեխանիկական իշխանափոխություն, մեզ պետք է առաջին հերթին վերոհիշյալ արժեքների պաշտպանություն։ Ինչով է մեր մասնակցությունը կարևոր, էլի։ Եկեք անկեղծ լինենք, որ քաղաքական դաշտը ողողված է տարատեսակ գործիչներով, բոլորի նկատմամբ հարգանքով եմ տրամադրված, ոչ բոլորի նկատմամբ, մեծ մասի նկատմամբ, բայց շատ քիչ են քաղաքական գործիչները, շատ քիչ են քաղաքական մարդիկ։ Նիկոլ Փաշինյանը քաղաքական մարդ է, բայց ինքը ասացինք, որ սխալ հակոտնյա, ազգային արժեքներին հակոտնյա ուղղությամբ է գնում։ Ինքը պոպուլիստ է, դեմագոգ է եւ այլն։ Նիկոլ Փաշինյանին բացառում ենք։ Մյուս ընդդիմադիր ուժերի մեջ էլ այդպես առանձնապես քաղաքական մտածողներ չեն նշմարվում։ Մենք քաղաքական մարդիկ ենք եւ քաղաքական միտք ենք փորձում արտադրել, չեմ ասում լավ, չեմ ասում վատ, չգիտեմ, թող մեզ հետևողները դատեն, բայց այնուամենայնիվ ես էլ Մարուկյանն քաղաքական մարդիկ ենք։ Եւ մեր եւ մեր նման մարդկանց չմասնակցությունը փոշիացնում է քաղաքականությունը։ Եվ ոչ թե ձայները։ Ավելի լավ է, մենք ձայներ չենք փոշիացնում, բայց նույնիսկ եթե 0.5% փոշիացնենք, ոչինչ, թող փոշիանա, բայց Հայաստանում թող չփոշիանա քաղաքականությունը։ Ինչը շատ կարևոր է։ Ներողություն, պատկերացրեք, եթե չեմ համեմատում, համենայն դեպս վերդիկտ չեմ տալիս, թե ով է անցնելու, ով ոչ, դրա համար կան սոցհարցումներ, այդուհանդերձ պատկերացնենք, եթե կան եւս 4-5 ուժեր, որոնք ռիսկային գոտում են ձայներ փոշիացնելու տեսանկյունից եւ իրենք էլ նույն կերպ առաջնորդվեն։ Արդյունքում, ուզեն թե չուզեն, փրկելով քաղաքականությունը, այնուամենայնիվ կփրկեն Նիկոլ Փաշինյանի հաղթելու շանսը։ Հայաստանում քաղաքական կառուցվածքը, էլեկտորատի կառուցվածքը շատ բարդ է, եւ երբ որ ասում ենք հայ ժողովուրդ, հայ ժողովուրդ, իրականում դա շատ բազմաշերտ երևույթ է։ Եվ մենք Նաև խաղադրույքը դնում ենք այս բարդության և բազմաշերտության վրա, հաշվի առնելով, որ մեր երկրում կա լիքը բավականին ստվար զանգված, որոնք չեն նախընտրում որևէ քաղաքական ուժի, բայց հաշտ չեն այս իրականության հետ։ Այսինքն մենք Սամվել Կարապետյանի ընտրողին չենք կպնում։ Սամվել Կարապետյանի ընտրողը մեր և Սամվել Կարապետյանի միջև ընտրություն չի կատարելու։ Մենք մեր ասելիքը իհարկե բոլորին ենք հասցեագրում, բայց հատկապես թիրախավորում ենք հենց այդ մարդկանց, որոնք ընտրությունից չեն ուզում մասնակցել կամ հաշտ չեն այս իրականության հետ, բայց չգիտեն, թե ուր գնան։ Մեր բազմաչարչար հայ ժողովուրդը բոլորի հետ կապված մի հատ մագդիր ի հայտ ա բերել, չէ՞։ Մենք փորձում ենք այդ ակտիվացնել այդ շերտի, այդ հատվածին ակտիվացնել և հենց նրանց թիրախավորել, այդ մարդիկ, ովքեր որ չեն գալիս ընտրությունների, բայց հաշտ չեն Հայաստանի Արևմտյան Ադրբեջան դառնալու հետ։ Դուք կուսակցության հանրագումարին ելույթ ունեցաք և հայ ժողովրդին առաջարկում եք պայքար և տքնաջան աշխատանք։ Հիմա բազմաչարչար հայ ժողովուրդին, ինչպես դուք քիչ առաջ ընդգծեցիք, պայքարը և տքնաջան աշխատանքը կարող է գայթակղիչ գաղափար թվալ։ Այդ գաղափարը, կարծում եմ, աշխարհում և ոչ մի ժողովրդի գայթակղիչ չէ։ Դրանք որակյալ փոքրամասնություններին կարող են գրավել և իրենց մենաշնորհը կարող են համարվել։ Այլ բան, որ իրենք էլ իրենց հետևից պիտի ավելի լայն զանգվածների տանեն իրենց օրինակով։ Զանգվածներից հետևողականություն և սկզբունքայնություն ակնկալելը շնորհակալ գործ չի, և այդքան էլ գիտական չի։ Դրա համար Դուք ձեզ չե՞ք հակասել։ Ես դրա համար դիմում եմ անհատներին, ես դիմում եմ մարդկանց, այլ ոչ թե Նիկոլ Փաշինյանի նման հավաքական, անորոշ հայ ժողովրդին եմ դիմում, չէ։ Ես դիմում եմ մարդկանց և ասում եմ՝ պետք է պայքարել։ Փորձում եմ ցույց տալ, թե ինչպես պայքարել։ Եվ ինչ որ մի փուլում, եթե մարդիկ ինձ վստահեն և շնորհեն այդ չարչրկված կարգավիճակը, ես նաև պետք է փորձեմ նրանց կանգնեցնել պայքարելու փաստի առջև։ Ես և մեր կողմնակիցները, 1 կամ 2 միլիոն մարդը ինչ որ մի օր համատեղ չեն քնից արթնանում և որոշում, որ պետք է պայքարեն։ Ինչ որ մեկը պետք է ցնցի հանրությանը և ինչպես ասում է Արնոլդ Թոյնբին, հատկապես ինչ որ մեկը։ Հատկապես ինչ որ մեկը։ Հա, և հիմա փորձում ենք ցնցել և բացատրել, որ դուք եք։ Չգիտեմ, ես եմ թե չէ, չեմ ուզում ինձ տենց ինչ որ մեսիայի կարգավիճակ շնորհել, չէ, ասում եմ, ես, մենք, դուք, այլ մարդիկ պետք է այդ պայքարի դրոշակը վերցնենք և մեր ժողովրդին դուրս բերենք այս ստորացման շրջափուլի միջից։ Եվ իմ մասնակցությունը քաղաքականությանը բավականին ողբերգական է, որտեւ ես հավատում եմ այն, ինչ որ խոսում եմ։ Օրինակ, լիքը մարդիկ տենց ուղղակի տեքստեր են ասում, խոստումներ են շռայլում։ Իսկ ես հավատում եմ, որ անհրաժեշտ է պայքարել, անհրաժեշտ է պաշտպանել ցեղասպանության հիշողությունը, անհրաժեշտ է պաշտպանել Ղարաբաղյան շարժումը, Ղարաբաղյան շարժման արձանագրած նվաճումները, անհրաժեշտ է պաշտպանել հայ առաքելական եկեղեցուն և համերաշխության մոդել ենք, չէ՞, փորձում գտնել, այդ ծեծված տերմինները կան, հանրային դաշինք, Ժան-Ժակ Ռուսո և այլն։ Դուք էլ ձեր մոդելն եք առաջարկել։ Հա, մոդելը այլ տեղ է։ Ո՞րն է այդ մոդելը։ Հղում տալով անգլիացի Հա, Էդմունդ Բուրքին։ Համերաշխություն ոչ միայն այսօր ապրող մարդկանց միջև, այլ նաև մահացածների և բոլոր նրանց միջև, որոնք դեռևս չեն ծնվել։ Սա ի՞նչ է նշանակում, որ պետք է հաշտեցնել բոլոր սերունդներին, անցյալները, հաշտեցնել ներկան և ապագան։ Օրինակ, եթե մենք հիմա ապագա սերունդներին ժառանգություն թողնենք միջանցքով մահացած բովանդակությամբ Հայաստան, իրենք չեն կարող մեր հետ հաշտ լինել։ Իսկ հիմա տեսեք, անցյալի հետ ինչ ենք անում։ Առանց այդ էլ մեր պատմությունը ինչ-որ հեղափոխական խզումների և անդունդների պատմություն է։ Տարբեր սերունդներ իրար հետ օրգանական կապ չունեն։ Դրա համար, հա, այդ ձևակերպումը շատ տեղին է, որ ասում եմ, մենք բան ինստիտուցիոնալ շարունակականություն մեր պատմության մեջ չկա, անդադ խզումներ, անդադ անդունդ։ Հիմա մի նոր անդունդ ստեղծում է Նիկոլ Փաշինյանը։ Եւ հիմա իմ սերունդը եւ եկող սերունդները օտար են Ղարաբաղյան պատերազմի մյուս մասնակիցների սերունդների հետ։ Օտար ենք, չէ՞, իրար հիմա դառնում։ Ստեղծվում է նոր երկիր, նոր բնակչությամբ, ոչնչացնելով հինը։ Ինչը ճանապարհ չի, ես մարդկանց ասում եմ, ցեղասպանության հարցը ունենալով դուք լավ չեք ապրելու։ Ճիշտ հակառակը, համարում եք, որ այն պիտի ընկալել ռեսուրս պայքարի համար։ Ցեղասպանությունը, ցեղասպանության հիշողությունը մեր ազգի նոր ռենեսանսի հիմքը պետք է դառնա։ Եվ հիմա լիքը առաջադեմ մարդիկ ասում են, վայ, ոնց կլինի բացասական արժեքների վրա, ոնց կարելի է նոր բան կառուցել։ Այդքան չարչրկված համեմատությունները կան, չէ՞, անդադ Իսրայելի հետ են համեմատում, բա Իսրայելը ոնց է տենց Հոլոքոստի հզոր երկիր։ Ամեն օր արդեն, ամեն օր այդ երկիրը ապրում է այդ հոլոքոստը, ամեն օր։ Եվ բա ոնց է իրանք չեն հոգնում։ Այդ դուք խի սենց հոգնեցիք։ Կարպիս, հետաքրքիր է, հանրային դաշինքի այն մոդելին, որ դուք հղում եք տալիս, այդ մտածողը մերժել է հեղափոխությունները, այսինքն քննադատաբար է վերաբերվել հեղափոխություններին, որովհետև համարում է, որ դրանք անցյալի կապը քանդելու վտանգավոր իրողություն են հեղափոխությունները, զրոյացնող իրողություն են։ Դուք ե՞րբ դարձաք այդ գաղափարի կրողը, հանրային դաշինքի այդ գաղափարի կրողը, որովհետև դժվար թե դրա կրողը լինեիք և 2018-ին ողջունեիք այդ քանդելու հեղափոխությունը։ Նախ մենք լրիվ ուրիշ բան ենք ուզում քանդենք։ Մենք հո չենք հեղափոխություն ուզում անել, որ Արցախը հայաթափվի, Ցեղասպանության հարցը կասկածի տակ դրվի, օրինակ, հրապարակում հավաքված մարդկանց եթե տենց բան ասեին, այդ ասողին կվառեին, չէ՞, հրապարակում։ Այն ժամանակ էլ հայ ժողովուրդը ուրիշ էր։ Տենց բաները աստիճանաբար են լինում, չէ՞, կամաց-կամաց։ Այս գաղափարները իմ համար ակտուալ դարձան այն ժամանակ, երբ որ իմ աչքի առաջ սկսեց փլուզվել իմ երկիրը։ Արցախի հայաթափումից հետո։ Երբ որ ես հասկացա, որ մենք սխալ ուղղությամբ ենք գնում եւ տեսնում ենք կործանում, կործանման մի մասը անխուսափելի է, հիմա պետք է փորձենք պահել այն ինչ որ հնարավոր է։ Եվ հիմա դա էլ փորձում ենք անել, պահել այն ինչ որ հնարավոր է, ունենալ այն համոզմունքը, որ հնարավոր չի առաջ շարժվել արժեքավորը մոռանալու գնով։ Հայաստանը զոհաբերելու գնով խաղաղություն եւ բարեկեցություն չի լինի, իսկ Հայաստանը իմաստավորվում է այս վերոհիշյալ արժեքներով։ Չէ, ազգային պետություն է, չէ՞։ Եվրոպական մոդելի ազգային պետություն է, հայերի պետությունն է, չէ՞։ Հիմա այդ արհեստական բառը ի հայտ է եկել հայաստանցի, նու Հայաստանի բնակիչ առումով արհեստական չի, բայց իրանք այլ իմաստով են այդ տերմինը բերել։ Օրինակ, մեծ կայսրությունների, մեծ պետությունների, բազմազգ, բազմակոնֆեսիոնալ երկրների համար անկարելի է, երբ որ ասում են ռոսիանին, չէ՞, բոլորը ռուսկի չեն։ Բայց Հայաստանը հայերի պետությունն է։ ՔՊԱ-ականների երկիր են դարձնում։ Մի պաստառ հանրայնացրին, որի վրա գրված էր, ցավում եմ, որ պիտի վերարտադրեմ, կրկնեմ, գրված էր. «Չկա Հայաստան առանց Փաշինյանի»։ Ես սա համարում եմ ամենաողբերգական բովանդակությունը, որ երբևէ հանդիպել եմ։ Այդ որտեղ եք տեսել, ես չեմ տեսել։ Մի կարկառուն նորաթուխ ՔՊԱ-ական Սարիկ Մինասյանը էջում հրապարակել էր լուսանկարը պաստառի, որում դա գրված էր։ Այդ մարդը Նիկոլ Փաշինյանը իրենով է պայմանավորում ամեն ինչ, ինքը միևնույն ժամանակ եւ վարչապետ է, եւ նախագահ, եւ գլխավոր դատախազ է, ուզում է կաթողիկոս դառնա։ Ինքն է կենտրոնում եւ իր անսանձ եւ անվերջ իշխանությունը։ Ինքը չի լինի, չի լինի խաղաղություն, ինքը չի լինի, չի լինի Հայաստան։ Ինքը վարչապետ չի լինի, Հայաստանը վարչապետ չի ունենա։ Կամ ես կլինեմ Հայաստանի վարչապետ, կամ Հայաստանը վարչապետ չի ունենա։ Իր համառ պայքարը եւ առանց կարմիր գծերի պայքարը տեսանք 2018 թվականին։ Հետևաբար, այդ նույն պայքարը տանելու է նաև այդ պաստառի բովանդակության համար։ Դրա համար ասում ենք, նա պետք է հեռացվի։ Եթե ինքը մնա, խաղաղություն չի լինելու։ Եթե ինքը մնա, Հայաստան չի լինելու, առնվազն այն բովանդակությամբ, ինչ որ մենք գիտենք։ Եթե ինքը մնաց, ոչինչ չի լինելու։ Եթե ինքը վերընտրվեց, հա, ձեր խոսքի սկզբում նշեցիք, որ կարևոր է, որ հունիսի 8-ը խիստ ճակատագրական այնուամենայնիվ չընկալել, որովհետև եթե չհաջողվի, պիտի պայքարը շարունակել։ Կարծում եմ, այո։ Եթե այնուամենայնիվ բոլոր նրանք, ովքեր մասնակցում են այս ընտրական գործընթացին, վերաբերվեն այդ սկզբունքով, դա այդուհանդերձ ձեր մոտիվացիան, ռեսուրսը եւ մարտական տրամադրվածությունը թեկուզ ենթագիտակցորեն չի նվազեցնում։ Չէ, ընդհանրապես չէ։ Ես ասում եմ, այս ընտրություններում մենք անում ենք հնարավորը, որպեսզի նա ընտրություններով հեռանա։ Բայց դե քաղաքականություն է, չէ՞։ Հատկապես անհավասար խաղի կանոններ են։ Ինքն այդ անհավասար հակաժողովրդավարական խաղի կանոնները սահմանել եւ կարող է ամեն ինչ մեր ուզածով չլինի, բայց չի նշանակում, որ պետք է հանձնվենք, պետք է պայքարենք։ Եթե չհանձնվելու բաղադրիչը ենթադրի փողոցը, փողոցային պայքարը։ Ինչու ոչ։ Ես փողոցից եմ, չէ՞, եկել։ Ես խնդիր չեմ տեսնում, շատ հարազատ միջավայր է ինձ համար փողոցային պայքարը։ Ավելին ասեմ, կարոտել եմ։ Եվ եթե պետք լինի, խնդիր չկա։ Նախկին եռանդով, թե վերաիմաստավորված։ Դե նախկին եռանդը չի լինի։ Նախկին եռանդը դա 10, 12, 13 տարի առաջ էր։ Հիմա արդեն այլ իրավիճակ է, բայց չի նշանակում, որ դա չի կարող լինել։ Թեկուզ փողոցային պայքարով։ Ամեն օրինական եւ սահմանադրական ճանապարհով պետք է պայքարել։ Կարպիս, դուք ասում եք, որ Նիկոլ Փաշինյանը անգերազանցելի է ստի միֆերի արտադրության տեսանկյունից։ Եվ այդ միֆերի փաստորեն պիկը այն պաստառն էր, որի մասին քիչ առաջ խոսեցինք, եւ իրենց հռչակած թեզը էր, որ չլինի Փաշինյան, Հայաստան չի լինելու։ Իրենց համար Հայաստանը Փաշինյանն է, հասկանում եք, եւ դրա համար իրենք պատրաստ են կռիվ տալ։ Եվ տալիս են։ Եվ տալիս են։ Համարժեք կռիվ դուք տեսնում եք, Կարպիս, համարժեք կռիվ մարդկանց գիտակցությանը հասնելու, այնպես ինչպես որ անում է Նիկոլ Փաշինյանը, այն գործիքներով, որով որ իրենք հասնում են դրան, առաջարկում եք տքնաջան աշխատանք եւ պայքար, Նիկոլ Փաշինյանը առաջարկում է բարեկեցիկ կյանք, ուտել, երջանիկ լինել։ Այլ բան, որ մեկ շաբաթ է, օրինակ, Հայաստանում հեղուկ գազի դեֆիցիտ է եւ որևէ լուրջ, ոչ միայն լուրջ, որևէ բացատրություն չկա պետության կողմից, թե ինչու։ Համարժեք պայքար կլիներ այն ժամանակ, երբ որ ընդդիմությունը միավորվեր։ Ինչպես Հունգարիայում, ինչպես այն ժամանակ Վրաստանում, դա կլիներ իսկապես շատ ազդեցիկ քայլ, բայց դա չեղավ, բայց դա մեր մեղքով չեղավ։ Եվ հիմա ինձ ասել, թե արդյոք պայքարը համարժեք է, այդքան էլ արդար չի։ Ես չունեմ իշխանական լծակներ, մենք չունենք Ոչ միայն անձնապես ձեզ է ուղղված, այլ դիտարկելու դաշտը։ Մենք չունենք միլիարդներ, բայց մենք նաև համոզված ենք, որ քաղաքականությունը իշխանական միահեծան լծակների և շատ փողի մասին չի։ Այո։ Քաղաքականությունը քաղաքական բովանդակության, գաղափարների մասին է։ Եվ մենք մեր դիրքերից փորձում ենք հենց սա ապահովել։ Հետաքրքիր է, որ մենք օրինակներ տեսել ենք, երբ միլիարդներ չունենալով, որոշ մարդիկ Հայաստանում եւ Հայաստանից դուրս կարողացել են լայն զանգվածների մշտապես ուշադրության առարկան լինել։ Դե ես ասել եմ էլի, մարդկության պատմության ընթացքում մեզնից շատ ավելի փոքր եւ աննշան ուժերն են հաջողության հասել, եւ մեզնից շատ ավելի մեծ եւ նշանակալի ուժերն են տապալվել։ Այնպես որ ոչինչ պետք չի բացառել։ Ընդդիմության միասնականության մասին դուք խոսեցիք, սա չեք համարում մի փոքր վտանգավոր թեզ, որովհետև ինչ անում Նիկոլ Փաշինյանը, ուզում է բոլոր ընդդիմադիրներին նույն ափսեի, նույն կաթսայի մեջ տեղավորել, որպեսզի իրականում նախկիններից վախեցած, նախկիններին չհամակրող, նրանցից խուսափող լայն զանգվածը համարի, որ այդ կաթսայում եղած բոլոր ուժերը նույնականն են, նույն աղբյուրից են, նույն սեռի են, նույն դիմագիծն ունեն։ Դե թող անի, բայց սոցիոլոգիական տվյալները ցույց են տալիս, որ միավորման պարագայում միավորված ընդդիմությունը ավելի շատ ձայն ունի այս երկրում։ Սոցիոլոգիային հավատում եք։ Սոցիոլոգիան գիտություն է, շատ լուրջ գիտություն է և դրան պետք չի թերագնահատել, բայց քաղաքականությունը միայն սոցիոլոգիայի վրա չի խարսխվում, բնական է, բայց սոցիոլոգիան հստակ ցույց էր տալիս, որ միավորված ընդդիմությունը, միասնական ցուցակը ավելի շատ ձայներ կարող է հավաքել, քան Նիկոլ Փաշինյանը։ Կարող է չհաստատ, այդպես է հիմա։ Հայաստանում ընդդիմադիրները ավելի շատ են։ Ուղղակի մի մասը անտեր են թողնված, քանի որ չունեն նախասիրություններ, ունեն խոչընդոտներ գաղափարական եւ էսթետիկ եղած ուժերի հետ, ինչի վրա մենք փորձում ենք աշխատել։ Եվ մյուս խնդիրը այդ, որ ատոմիզացված են ուժերը, այսինքն մասնատված են, ծվեն, ծվեն են եղել։ Բայց Հայաստանում Նիկոլ Փաշինյանի դեմ շատ լուրջ ընդդիմություն կա, զանգվածային կուսակցությունների մասին չի խոսքը, եւ Նիկոլ Փաշինյանն էլ է հասկանում, որ իր մոտ ամեն ինչ չի, որ լավ է, եւ իշխանությունը կորցնելու լուրջ վտանգներ կան։ Եթե ոչ հունիսի 7-ին, ապա մոտ ապագայում։ Ի՞նչը դրան պիտի տանի, եթե ոչ ընտրություններով, ապա հանրային մոբիլիզացիան, օրինական, սահմանադրական պայքարով։ Այսինքն հունիսի 8-ին ընդդիմադիրները տուն չպիտի գնան, եթե լինի բացասական արդյունք։ Կարծում եմ ոչ։ Կարծում եմ պետք է պայքարել։ Ընդդիմության ընտրողները նույնքան մոբիլիզացված են, որքան Հենց դա է խնդիրը։ Նիկոլ Փաշինյանը կարողանում է իր ընտրազանգվածին բերել ընտրատեղամաս։ Բոլոր իշխանությունների պարագայում այդպես է միշտ։ Իսկ ընդդիմության պարագայում էլեկտորատը ոչ միշտ է կոնսոլիդացված, մոբիլիզացիան խնդիր է եւ երբեմն նաեւ քաոտիկ։ Դա խնդիր է։ Ձեր առաջիկա ջանքը լինելու է հակառակին նպաստել։ Բերել այն մարդկանց ընտրատեղամաս, որոնք չպետք է գային, բայց որոնք հաստ չեն։ Ի դեպ, ես որ երբ որ խոսում էի համերաշխության մասին, անցյալի, ներկայի եւ ապագայի, շատ մարդիկ դա սխալ են հասկանում, մտածում են ես այդ լղոզված համերաշխությունն եմ առաջարկում բոլորի հետ, ասենց ինչ-որ լպրծուն մտավորականներ լինում, որ ասում են հաշտ լինենք, սիրենք իրար, ատելությունը մի կողմ դնենք, չէ, ես դրա կողմնակիցը չեմ, այդ մեխանիկական միասնությունը մերժելի է, որտեղ Հայաստանում կան մարդիկ եւ կան ուժեր, որոնց հետ չես կարող համերաշխ լինես։ Եվ ոչ էլ պետք է։ Դրանց պետք է փորձես մարգինալացնես, այդ գաղափարները, հա, մարդկանց չասենք։ Օրինակ։ Օրինակ, Հայաստանի պետական եւ ազգային արժեքները մերժող տարրերին պետք է մարգինալացնել։ Գիտեք, հիմա վերջին 30 տարում մինչև Նիկոլ Փաշինյանի գալը Հայաստանում վստահաբար եղել են մարդիկ, չէ՞, որ Ղարաբաղյան շարժմանը օրինակ լուրջ չեն վերաբերվել կամ նրան դեմ են եղել։ Չեն արժևորել առաջին պատերազմում հաղթանակը, ինչ-ինչ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով ատելությամբ են լցված եղել մեր պետության պետական արժեքների դեմ։ Չէ, կարան, չէ, հասարակության մեջ այդպիսի մարդիկ լինել, բայց այդ մարդկանց մենք չենք տեսնում, որովհետեւ մարգինալացած էին իրանք։ Եվ լուռ էին։ Պետք է նրանք նորից մարգինալացվեն։ Հիմա հրապարակ են նետվել եւ առաջնային պլան են մղվել այդ մարգինալները, այսինքն պետության հակառակորդները, պետության գաղափարի հակառակորդները կրծում են այդ պետության հիմքի ցեմենտը, բետոնը ասես կրծում են, կրծող արարածների պես։ Կարծում եք, որ մեծամասնությունը այլ կողմնորոշում ունի։ Ես չեմ հավատում, որ ինչ-որ միլիոնավոր մարդիկ համատեղ ընդհանրական գիտակցություն ունեն։ Բայց այնուամենայնիվ կան գաղափարներ, որ ինձ այստեղ նստած Մեղրիում ապրողին եւ Ախթալայում ապրողին միավորում է։ Դա Ո՞րն է այդ գաղափարը, Կարպիս։ Սա կարծում եմ ամենաբարդ հարցն է վերջին տարիների, ամենաբարդ հարցը։ Նախ մեր լեզուն, ամենատրիվիալ ձևով, մեր ընդհանրական աշխարհայացքը, առաքելական եկեղեցին, ցեղասպանության հիշողությունը, մեր հաղթանակները։ Ես դրա համար եմ ասում, այն ժամանակ մենք ցեղասպանության հարցը այդքան սրված չէր, օրինակ գոնե իմ սերնդի համար, Որովհետև կար Արցախյան հաղթանակ։ Հա, որովհետև ինչ-որ փոխհատուցում էր եղել։ Դե պարզ է, չէ, համարժեք չի։ Այնտեղ մի ամբողջ երկիր էր անհետացել։ Այստեղ Մեծ Հայքի ինչ-որ մի նահանգ է, նահանգներից մեկն է, բայց ինչ-որ դա փոխհատուցում էր այդ հաղթանակը Արցախի լինել եւ այլն, եւ իմ սերունդը մի քիչ այլ կերպ էր աշխարհին նայում։ Բայց պարզվեց, որ այդ մոտեցումը սխալ է եւ չպետք էր թուլանալ։ Եւ գալով նախնական թեմային, եւ չէ, Նիկոլ Փաշինյանի այդ, երբ որ ասում են մենք նահատակ ազգ չենք, հա, ինչ-որ Հռոմի պապի այդ բանավիճերը չհասկանալով նահատակության քրիստոնեական Խորհուրդ։ Հա, խորհուրդը, որ ամբողջությամբ պայքարի մասին է։ Բայց եթե գնանք իր այդ վուլգար ձևակերպումների հետևից, ինքը մեզ նորից վերստին նահատակ դարձրեց։ Ինքը մեզ նորից նահատակ ազգ դարձրեց, եթե ինքը չի ուզում մենք նահատակ ազգ դառնանք, բայց ինքը մեզ նորից Արցախի հայաթափումից հետո էլի ցեղասպանվածի այդ բանին բերեց, բարդույթին։ Այդ արժեքները, որ ես անդադ թվարկում եմ, որոնք ինչ որ կեղծ գաղափարներ տարված մարդկանց կարող են արխայիկ թվալ, հին թվալ, արժեզրկված թվալ, բայց ամեն դեպքում այդ թվարկված արժեքներն են մեզ միևնույն տարածությունում միավորում, հայ դարձնում։ Պարտադիր չի մենք ունենանք նույն գաղափարները, նույն հայացքները, նույն աշխարհընկալումը, բայց ինչ որ մեզ միևնույն տարածությունում ապրելու մեխանիզմներ են, չէ, մեխանիզմներ են պետք, չէ, եւ այդ մեխանիզմները կան, որոնք հիմա պիտի քայքայվում են, վերարժևորվեն։ Կարպիս, երիտասարդներին երբ դիմել եք, մի փոքր կարծեք հոխորտանք կար ձեր տեքստում, ասելով, որ պետք է իջնեն ամպերից, մենք որևէ եվրոպական երկրում չենք ապրում, այլ բարդ տարածաշրջանում ենք ապրում, բայց հետաքրքիր է, որ ըստ այդ նույն սոցհարցումների, օրինակ, երիտասարդների շրջանում Փաշինյան ամենացածր վարկանիշն ունի։ Ամենից շատ երիտասարդներն են, որ ունեն համակրանք առաքելական եկեղեցու նկատմամբ։ Եվ ամերիկյան հարցումներն են։ Այո, այսինքն ըստ այդ հարցումների մենք որակյալ երիտասարդություն ունենք։ Ունենք որակյալ, բայց ցաքուցրիվ եղած երիտասարդություն։ Եկեք կեղծ համեստություն չանեմ, իմ մասնակցությունը նաև պայմանավորված է երիտասարդությանը թիրախավորելու անհրաժեշտությամբ։ Ես նաև դրա համար եմ մասնակցում, որ դիմեմ իմ հասակակիցներին, ինձ ավելի փոքրերին, հուսալով, որ լսելի եւ ընկալելի է։ Լսելի, բայց ես միևնույն ժամանակ այդ երիտասարդության կեղծ ֆետիշացմամբ չեմ զբաղվում, շատ լավ հասկանալով, որ կան նաև կան խնդիրներ, նաև երիտասարդության մեջ։ Բայց նաև այդ հարցումները շատ մեծ հույս են ներշնչում։ Այդ երիտասարդությունը դեմ է միջանցքին, այդ երիտասարդությունը աջակցում է հայ առաքելական եկեղեցուն, եւ հիմա պետք է նրանց գտնել եւ այս կայծով պրոցեսի մեջ դնել։ Ինչու ոչ ռևանշ, այլ ռեմոնտադա։ Դուք առաջարկում եք, ասում եք, որ ռեմոնտադա լինելու է։ Ինչու ոչ ռևանշ։ Ռևանշ բառը մի փոքր սուր ընկալում ունի։ Բայց դրանք իմաստային, ներողություն, քիչ տարբերություն ունեն։ Հա, ռեմոնտադան իսպաներեն բառ է, որը նաև կարող է նշանակել ռևանշ, կարող է նաև նշանակել վերադարձ, comeback, տարբեր իմաստներ կախված կոնտեքստից, կախված բանից, բայց ես այդ ռևանշ բառից չեմ վախենում։ Բայց երբ որ ասում ենք ռևանշ, չի նշանակում, որ վաղը պետք է գնանք հարձակվենք Ադրբեջանի վրա, չգիտեմ, բլա բլա բլա, Պետրոս Ղազարյանի սիրած բանը, վաղը պատերազմը ինչ եք անելու, չէ։ Ես խոսում եմ Հայաստանի հզորության վերականգնման, ռենեսանսի մասին։ Դա եմ ասում, որ Հայաստանը պետք է վերադառնա մեծ քաղաքականություն, պետք է նորից սուբյեկտ դառնա, պետք է կարողանա պաշտպանի իր շահերը, որովհետև Հայաստանը հիմա կամաց-կամաց դադարում է լինել ինքնիշխան պետություն։ Կարպիս, բայց համաձայն եք, որ Հայաստանը սուբյեկտ էր Արցախի հիմնահարցով։ Ես դրա համար եմ ասում, երբ որ ասում են, դե Արցախը որ կար, մենք ինքնիշխան չենք, ես իրենց այդ մարդկանց հարցնում եմ, ինչ էիք ուզում անեիք, որ Արցախը ձեզ խանգարում էր։ Իսկապես Արցախը մեզ սուբյեկտ էր դարձնում եւ մենք լրիվ այլ որակի, այլ մակարդակի երկիր էինք։ Հիմա դարձել ենք շատ խոցելի եւ այդ ստորացման հանձնվելու ճղճիմ շրջափուլի մեջ ենք եւ այս ռեմոնտադա բառը կիրառելով առաջարկում եմ, որ մենք վերականգնվենք, այս նվաստացման շրջափուլից դուրս գանք։ Ինչքան կարելի է այսպես ապրել, շատ լավ իմանալով, որ Թուրքիան եւ Ադրբեջանը արդեն բնավորվել են մեր գլխուղեղներում եւ սկսել են կառավարել մեր մտածողությունը, մեր նյարդերը եւ հասցել են նրան փափուկ ուժի եւ մշակութային էքսպանսիայի միջոցով, որ մենք ենք սկսել նրանց պես մտածել։ Մենք, ինձ եւ ձեզ նկատի չունեմ, իշխանության, մեր իշխանության շուրթերով, փափուկ ուժով ամեն ինչ անում են, որ հայ ժողովուրդը խոստովանի, որ ինքը սխալ էր, որ ինքը վերջին 100-150 տարիներին սխալ է ապրել, իզուր է ապստամբել Օսմանյան կայսրության դեմ, ինքն է մեղավոր, որ ցեղասպանվել է, ինքն է մեղավոր, որ Ղարաբաղը պահանջել, որտեղ Ղարաբաղյան շարժումը KGB-ի օրակարգն էր։ Հայրենասիրությունն էլ ստալինյան։ Հա, հայրենասիրությունն էլ ստալինյան, այսինքն հետաքրքիր բան են անում, այսինքն պարտվողին, հաղթողին ամեն ինչ, իսկ պարտվողին ոչինչ, դատարկ տարածություն եւ այն համոզմունքը, որ ինքը սխալ ա եղել եւ սխալ ա գործել, սխալ ա ապրել վերջին 150 տարիներին, այսինքն պետք էր ինչ-որ մի հատ տենց հանճարեղ Նիկոլ Փաշինյան, որ գար ու մեզ բացատրեր, որ մենք վերջին 150 տարիներին սխալ ենք ապրել։ Պատկերացնում եք։ Բայց Նիկոլ Փաշինյանը հիմա ինչի է այս հարվածում այդ ինքնության սյուներին, որոնք մենք թվարկեցինք։ Որտեւ Նիկոլ Փաշինյանը հասկանում է, որ ինքը մեր 30 եւ ավելի մեծ կտրվածքով 150 տարվա կոնտեքստում մերժելի կերպար է։ Ինքը չի տեղավորվում, անոմալիա է այդ իրականությունը։ Եվ ինքը ուզում է փոխի այդ իրականությունը, ստեղծի մի նոր իրականություն, նոր Հայաստան, որտեղ ինքը կլինի ընդունելի, ընդունելի եւ լեգիտիմ։ Եւ ոչ թե ինքը հայոց պատմության տրամաբանության մեջ անոմալիա դիտարկվի, այլ օրինակ անոմալիա դառնա 92-94 թվականների փառահեղ հաղթանակը, որ մենք մտածենք, որ դա ուղղակի սխալմունք էր համակարգում, սբոյ սիստեմի։ Ես կարծում եմ, որ շնորհակալություն։ Ռեմոնտադա բառը դուք պատահական չեք ընտրել, քանի որ հատկապես սպորտային տերմին է եւ ֆուտբոլի սիրահարների համար շատ ընկալելի։ Նայում եք, չէ՞, Լա Լիգա։ Կարծում եմ, այո, թիրախավորել եք հատկապես Լա Լիգան սիրող մի մեծ շրջանակ երիտասարդությանը, այո։ Որտեղ որ մեծ սերունդներին ասում եմ, իրանք չեն իմանում, բայց օրինակ դպրոցական աշակերտները, ուսանողները անգիր գիտեն, թե ինչ է ռեմոնտադա, եւ իհարկե ինքը շատ հին տերմին է, 50-ականներից է գալիս, էլի Լա Լիգայից, բայց երիտասարդ սերունդները հատկապես կհիշեն Բարսելոնա ՊՍЖ խաղը եւ Բարսելոնայի փառահեղ ռեմոնտադան։ Ռեմոնտադան։ Բայց էլի հիմա այդ մանիպուլյատորները, այդ պսևդո առաջադեմները կարող է ձևախեղեն մեր ձևակերպումները եւ ասեն, այ տեսեք, պատերազմը մարդկանց կյանքերը հավասարեցնում են ֆուտբոլային խաղին։ Համեմատության եզրեր անցկացնելով, ես մեր կյանքը ֆուտբոլային խաղի հետ չեմ համեմատում եւ չեմ նույնացնում, չնայած կարծում եմ, որ ֆուտբոլը ինտելեկտուալ սպորտ է, ոչ պակաս ինտելեկտուալ, քան շախմատը։ Նույնպես համակարգ է ընդհանրում։ Սպորտային տերմինը բերում եմ, փորձում եմ ներդնել, ադապտացնել քաղաքականության մեջ, մարդկանց բացատրելու համար, որ պետք է վերականգնել Հայաստանը, պետք է վերադառնա, այս սենց մենք չենք կարող շարունակել։ Մենք վերականգնվենք, հետո կտեսնենք, թե ոնց կլինի։ Հիմա չեմ, կեղծ խոստումներ ես չեմ ուզում տալ, ասում եմ, եկեք մենք վերականգնվենք։ Կարանք զուգահեռ անցկացնենք այդ մուսուլմանական տերմինի հետ, օրինակ, ջիհադ։ Սրբազան պատերազմ։ Բայց ինքը ուրիշ բան է նշանակում, ինչը սրբազան պատերազմ լինելը։ Առաջին հերթին ինքը նշանակում է ներքին ճիգ, ներքին պայքար։ Այսինքն դու ինքդ քո մեջ նիկոլիզմին պետք է հաղթես, կներեք, որ ջիհադի հետ համեմատեցի, բայց շատ ինձ մոտ դիպուկ համեմատություն է։ Ինքդ քո մեջ պետք է հաղթես այդ նիկոլական բայցերը, որ միտք են ասում, ախար չէ որ բայց KGB-ն, ռուսները, Կրեմլը, ու փորձես վերականգնել Հայաստանը, գնալով ռեմոնտադայի։ Դրա մասին է խոսքը։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։